Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում է Անտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, քաղաքական գիտությունների դոկտոր պարոն Հմայակ Հովհաննիսյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Պարոն Հովհաննիսյան, ընտրությունների մասին ենք խոսելու, դուք մեծ փորձ ունեք դիտարկելու, ուսումնասիրելու ընտրությունները, նախկին ընտրությունների ժամանակ, ես գիտեմ ձեր վերլուծությունները եւ ունեք վերլուծություններ եւ դիտարկումներ նաեւ այս ընթացքի հետ կապված։ Դե 4 ամսից քիչ ժամանակ է մնացել, գրեթե ոչինչ չի մնացել, որն է հիմնական ինտրիգը, մի քանի հարց տամ, հետո որպեսզի ձեզ չխանգարեմ, որն է հիմնական ինտրիգը լինելու, ովքեր են հիմնական, ասենք նույն Նիկոլ Փաշինյանի կամ ԿՊ-ի հիմնական մրցակիցները, հակառակորդները ովքեր են, ում եւ ում միջև է լինելու պայքարը հիմնական այսօրվա դրությամբ։ Ես չգիտեմ այս 3-4 ամսվա ընթացքում նոր ուժեր ի հայտ կգան, թե չէ ձեր էլի կարծիքը կուզեի լսել այդ հարցի շուրջ եւ ձեր կարծիքով, ձեր դիտարկումներով որ քաղաքական ուժերը շանսեր ունեն մտնելու խորհրդարան, համեցեք։ Այո, ես շնորհակալ եմ ձեր հրավերի համար, ասեմ մեր ունկնդիրներին, որ ես թանկ եմ վճարում իմ կարծիքները հրապարակելու համար, որովհետև երեք ինձ հրավիրեցին կենտրոնի քննչական բաժին եւ ասացին, որ 13 թվականին ես իբր դատարանի որոշումը չեմ կատարել եւ դրա համար իմ դեմ քրեական գործ է հարուցվում, որ ես 13 թվականին իմ դեմ ընդունված դատական որոշումը չեմ կատարել։ Այսինքն կատարել եմ նյութական մասով մի քանի միլիոն դրամ վճարելով եւ դրանով իսկ հանելով մայրական տունը կալանքից, քաղաքագետների միության գրասենյակը կալանքից, բայց բովանդակային մասը, այսինքն չեմ հայտարարել, որ ես ուխտ եմ, ինչը դատարանը պահանջում էր, Սերժ Սարգսյանական դատարան։ Հիմա ուրեմն քննիչները երիտասարդ քննիչ, բայց գործի մասին կասեք, ինչի մասին է խոսքը։ Գործը այն մասին է, որ դա հայտնի գործ է, որ ես մասնակցել էի ընտրություններին 12 թվականից, ստեղծել էի միասնական շտաբ, միասնական շտաբում ձևավորվեց այն հրաշալի քարյակը, որը 15 թվականին շատ քիչ էր մնում, որ գար իշխանության, բայց Ծառուկյան Գագիկը, որ ասել էր, որ անբարոյական զավակ կլինի նա, ով նահանջի, ես բառացիորեն ասել էր, եթե ես նահանջեմ այս ճանապարհից պայքարի, ես անբարոյականի զավակ եմ, բայց ինքը գիտենք ինչ տեղի ունեցավ, Մոսկվայից ժամանեց Սամվել Կարապետյանը եւ նրանք Հովիկ Աբրամյանի հետ միասին դոմփեցին, այ ներեցեք, բանը թակեցին, թե ինչ արեցին Գագիկ Ծառուկյանի գլխին, հա։ Դուք սա հատուկ ասաց։ Դոմփե չէ, այդպես էլ ասել էր։ Թե նախատեսում եք, որ ես կրճատելու եմ այս հատվածը։ Այդպես ինչու կրճատեք։ Հովիկ Աբրամյանը ասեց, որ մենք դոմփեցինք Ծառուկյանի գլխին։ Եվ հա, եթե նա համարձակվի իր խոսքի տերը լինել, այսինքն գնալ մինչև վերջ, մենք կդոմփենք եւ հարցը դրանով կփակվի։ Բայց այդ ամեն ինչ տեղի ունեցավ խորհրդանշական հանդիպումից հետո Սամվել Կարապետյան, Հովիկ Աբրամյան եւ Գագիկ Ծառուկյան, որը տեղի ունեցավ Հովիկ Աբրամյանի հայտնի ազգային ժողովի նմանակով կառուցված դղյակում, մանումենտի դղյակում, այդ հայտնի մանումենտի դղյակում, որը Հովիկ Աբրամյանին օգնեց վաճառել ԿՊ-ն, ներկայիս իշխանությունը, վաճառել եւ ուրեմն ձերբազատվել խառը իրավիճակում այդ դղյակից, այդ հենց դղյակում տեղի ունեցավ այդ խորհրդավոր հանդիպումը, որի ընթացքում Գագիկ Ծառուկյանին համոզել են, ստիպել են, որպեսզի նա հրաժարվի պայքարից եւ գնա տուն։ Դրանով ավարտվեց, բայց հրաշալի ես եթե լինեի այդ ժամանակ Գագիկ Ծառուկյանի կողքին, ես նրա վախը հաստատ կբռնեի, բայց իր կողքին չեղավ մեկը, ով կարողանար իր վախը բռնել։ Լավ, 13 թվականին ոչ էլ առաջին նախագահն դա կարող է, Լևոն Տեր-Պետրոսյանը կարող է։ 13 թվականին ուզում եք միասնական շտաբ ստեղծել։ 12 թվականին ես կարողացա Գագիկ Ծառուկյանի վախը բռնել, երբ որ նա հրաժարվում էր դիմել սահմանադրական դատարան,
Եվ որ մենք առաջ էինք քաշել այն պահանջը, որպեսզի ընտրություններից հետո ընտրություններին մասնակցած եւ քվեարկությանը մասնակցած ընտրողների ցուցակները փակցվեն պատին եւ հրապարակվեն դրանով իսկ որպեսզի մարդիկ իմանան որ իսկապես մասնակցությունը, այսինքն կրկնակի մասնակցության դեպքեր չեն եղել, որպեսզի մարդիկ իմանան, որ մասնակիցների իրական չափը համապատասխանում է վերջնական թվերին։ Սա շատ կարևոր հարց է, որ մենք այդ հարցով պետք է դիմենք սահմանադրական դատարան դիմելու համար անհրաժեշտ է համապատասխան քանակությամբ պատգամավորների ստորագրություններ, ուրեմն ինչպես Օսկանյանը հայտարարել էր շտաբի նիստում, միասնական շտաբի Գագիկ Ծառուկյանը հրաժարվում էր հրահանգել իր պատգամավորներին, որպեսզի նրանք ստորագրեն Եվ դրանով իսկ այդ գործը ձախողվում էր, բայց հետո ես կարողացա նրան համոզել, այսինքն կարողացա նրա վախը բռնել։ Դա հատուկ հմտություններ է պահանջում, այդ հմտությունները ես ունեի, դրա համար Սերժ Սարգսյանը ամեն ինչ արեց, որպեսզի ես խորհրդարան չմտնեմ։ Ասեմ, որ առանց Սերժ Սարգսյանի որևէ մեկը օծը նույնիսկ իր ապորտով չէր կարող մտնել ազգային ժողով։ Այդպես է եղել 20 տարի։ 20 տարի շարունակ եւ ժողովուրդը դրանից զզված եւ հիմա տեսեք ինչ հravirում է ես քննիչին ասում եմ լսեք դուք ընդունում եք որ այս երկրում տեղի է ունեցել չասեմ հեղափոխություն արմատական փոփոխություն իշխանափոխություն դուք դա ընդունում եք 18 թվականին բայց դուք ընդունում եք որ մինչեւ 18 թվականը դուք ընդունում եք այս գործող վարչապետի հրապարակումները արտահայտությունները գնահատականները որ դատարանները եղել են կողմնակալ կատարել են պատվերներ եւ այլն թե այդ հայտարարությունները ընդամենը ձևի համար են եւ արևմուտքի ականջների համար են դուք դա պատասխանեք այդ դուք իրավունք չունեք հարցեր տալու եւ այլն ես չեմ հասկանում ես որպես վկա եք ինձ ներգրավել այս գործում սկզբից որպես վկա հետո կասկածյալ իրանց բանն է էլի փուլերով տանում են ուրեմն լավ ես որպես վկա իրավունք չունեմ դες հարց տալ ինձ հետաքրում է վաղեմության ժամկետ գոյություն ունի 13 թվականին դուք ասում եք ես դատարանի որոշումը չեմ կատարել այս ընտրությունների նախօրյակին դուք մի մարդու որը այդ ընդունակությունները ունի համախմբելու ընդդիմադիր դաշտը համախմբելու իր եզակի ընդունակությունները ցույց է տվել հանրությանը 12 թվականին։ Ինչի համար անձնապես ինքը դուժել է, բայց միասնական շտաբի անդամ 4 կուսակցություններն էլ հաղթահարել էին 5%-անոց չեմ։ Այժմ դուք եւս ուզում եք միասնական շտաբ։ Իհարկե դա հասկանալի է, դրա համար հայտարարել եմ, դրա համար էլ ինձ հravirում են եւ ուզում են մի 3 տարով փակեն, էլի, որ ես դատարանի որոշում չեմ կատարել։ Չեմ կատարել դատարանի 13 թվականի Սերժ Սարգսյանական դատարան։ Այդ նույն ժամանակ Սերժ Սարգսյանի խափանման միջոցը փոխվում է եւ նա ստանում է հնարավորություն, որպեսզի երկրից դուրս գա։ Հա, օրինակ գնա Մոսկվա եւ իր ուրեմն օլիգարխներին, այնտեղ շատ օլիգարխներ են ինքը տեղավորել 20 տարիների ընթացքում անուններ չտամ եւ նաեւ Ղարաբաղյան ցակումով շատերի, որպեսզի նրանցից այսպես ասած դրամահավաքանի փողհավաքի բերի այդ հնարավորությունը նրան ընձեռել են։ Նու երևի կարող է մտածում են թող բերի, հետո մենք կարգրավենք։ Համենայն դեպս արդեն իսկ ընտրությունները մտել են ուժային դիմակայությունների դաշտ եւ ինձ քաշտալը հնչական սիրելի հայրենակիցներ դրա վկայությունն է։ Մինչ այժմ ձեզ չեն անհանգստացրել այդ հարցերով։ Ոչ, ես ասեմ, եւ ամենահետաքրքիրը ինչ էր, որով ամենահետաքրքիրը այն էր, որ ուրեմն իմ դեմ այն ժամանակ հայց ներկայացած անձնավորությունը Սենիկ Ջուլակյանը մենք շենքի համասեփականատերեր ենք, որտեղ գտնվում է իմ գրասենյակը առաջի հարկում ինքը երկրորդ, երրորդ, չորրորդ հարկերի սեփականատերն է գրավոր ներկայացրել էր, որ ինքը պարտք ու պահանջ չունի, որ մենք բարի հարևաններ ենք։ Լավ, դուք գործից եք խոսում, դուք փաստորեն ինչ եք արձանագրում։ Պատկերացրեք, մարդը ասում է, ես իմ հայցը հանում եմ 10-13 թվականին։ Դուք միտում եք տեսնում։ Ոչ թե միտում, հասկանում եք, ինչի մասին է խոսքը։ Մարդիկ այսօր ես ուրեմն մենք ծրագրեր ունենք, այնտեղ ուզում ենք Երևանի ամենաներկայանալի մասը սարքին, միասին։ Այդ մարդը հիմա էլ հիվանդ է, իմ սրտին դարդ է եղել, որ զանգ են տվել իրան, անհանգստացրել են։ Նա գրավոր ներկայացրել է
ինձ էլ հայտնեց, որ ինքը մենք եղբայրներ ենք այսօր դառել։ Պարոն Հովհաննիսյան, դուք սա Հայ պատմում եք, որպեսզի մեզ ներկայացնեք։ կրվածնել է ժամանակին, հիմա Սերժը Հասկանալի է։ կարծես թե չկար, մենք չպետք է կռվենք, բայց էլի կռվածնում է։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այս երկիրը էլի Սերժն է ղեկավարում, թե կա երկու իշխանություն, մեկը ԿՊ, մյուսը Սերժը եւ կամպանիան, բայց շատ հետաքրքիր է, որ այսօր դուք խոսում եք ընտրությունների մասին, ամենամեծ մեխը այս ընտրությունների այսօրվա վիճակով է նա, այս ընտրարշավի նախորդի մեխը Այնա որ Սերժը եւ Նիկոլը եկել են ընդհանուր հայտարարի եւ այդ ընդհանուր հայտարարի գալու շրջանակներում հմայակին տանում են էլի դատու դատաստանի ընդհանուր հայտարարի գալու եզրակացությունը ինչի հիման վրա եք անում դուք որ իրար եկել են Ոնց ինչպես Միայն այդ փաստի որ ձեզ կանչել են Մի րոպե չխափանման միջոց այդ ժամանակի մեջ երբ որ երկու իրադարձություն համընկնում են, դա պատահականություն չի, այն որ հայտնի հեռուստալրագրող ասում է совпадение, не думаю, դա ուղղակի համընկել է այդպես, որ ինձ քաշ են տալի դատարան երկու օր հետո, այն բանից երկու օր հետո, երբ որ հայտարարվեց, որ Սերժ Սարգսյանի խափանման միջոցը չբացակայելու երկրից փոխվել է։ Պարոն Հովհաննիսյան, Այսինքն նա այսօր լիարժեք, իսկ ինձ համար շուտով անպայման, ես կանխատեսում եմ, կսահմանվի խափանման միջոց, անպայման։ Դուք միասնական շտաբ, եթե ուզում եք այս ընտրությունների հետ կապված կազմել, չեք կազմելու։ Մի րոպե, Ինչու՞։ մի րոպե, ես բավականին համառ մարդ եմ, ես այդպիսի բան չասեցի։ Դրա համար հարցնում եմ ես։ Ճիշտ է, ես շատ տուժել եմ, ես անպայման ակտիվ մասնակցություն եմ ունենալու այս ընտրարշավում։ Ինչպես։ Երկու տարբերակ կա։ Մեկը այո, այդպիսի շտաբ միասնական շտաբ, մյուսը այդ իմ հրապարակային հաճախակի կարճ եւ սպառիչ ելույթներով օգտվելով այսօրվա տեխնիկական հնարավորություններից։ Լավ։ Հետ գանք, եթե կարելի է իմ հարցերին ընտրությունների հետ կապված, ով է Նիկոլ Փաշինյանի քաղաքապայմանագրի հիմնական մրցակից կամ ովքեր են մրցակիցները եւ ովքեր շանսեր ունեն մտնելու, եթե դուք կարող եք, եթե այդ հարցին չենք կարող պատասխանել, անցնում ենք հաջորդ հարցերին։ Ես ձեզ ասեցի, որպեսզի հասկանալ իրավիճակի առանձնահատկությունները պետք է անպայման հաշվի առնել այն, որ ուրեմն տեղի ունեցել փոխհամաձայնություն Սերժ Սարգսյանի հետ։ Սերժ Սարգսյանը դա քաղաքական փոխհամաձայնություն։ Սերժ Սարգսյանը դա այն ուրեմն անձնավորությունն է, որը պարզապես տիրապետում է այս տվերային թելերին, որոնցով խաղացնում է շատ շատերի, եթե շատ շատերի։ Այդ տվերային դերում է նա եւ այդ առումով ասեմ, որ եթե այսօր Բագրատ Սրբազանը կամ Գալստանյան Բագրատը տարբեր են ասում, ուրեմն նստած է բանդում, դա Սերժ Սարգսյանն է, որովհետև Սերժ Սարգսյանը ունի հատկություն գրկախառնությամբ խեղդելու մարդկանց, այսինքն նա գրկում է, փաթաթվում այդպես նա խեղդեց Վազգեն Սարգսյանին եւ այդպես նա խեղդեց Անդրանիկ Մարգարյանին, նա այդ հատկությունը ունի գրկախառնությամբ խեղդելու են ուդավներ են լինում, որոնք որ խեղդում են իր փոքրամարմին, ուրեմն տեսքին մի նայեք, ինքը որքան ետնի վերևն է, այնքան էլ տակին է, որ ժողովուրդն ասում։ Եվ հիմա այս պայմաններում նրանք եկել են ընդհանուր հայտարարի, որ Սերժը չի մասնակցում, բայց Սերժը մասնակցելու է տակից, ինքը չի մասնակցում եւ հիմնական, այսպես ասած, եւ ասեմ, որ իրա չմասնակցելու պատճառը նաև այն է, որ Մոսկվայում իրան ասել են չմասնակցես, որովհետև հասկացել են, որ իր մասնակցությունը կարող է խանգարել հիմնական իրանց նպատակին, իսկ հիմնական նպատակը դա ապահովելն է Ռոբերտ Քոչարյանի հաջողությունը այս ընտրություններում։ Ոչ մեր ձևովի։ Ոչ մեր ձևովի։ Ոչ մեր ձևովը ընդհանրապես ներեցեք, բայց մեր ձևովը
Որտեղ շատերը ասում են մեր ձևով։ Չէր դառնա մեր ձևով, եթե պահանջված չլիներ Քոչարյանի ճանապարհը հարթելու համար։ Նա հենց այդ նպատակի իրականացման համար է պահանջված եղել եւ նա պարզապես չէր կարող չմխրճվել այս իրավիճակի մեջ, հասկանում եք, մարդ, որը երբեք չի թաքցրել, որ չի ցանկանում զբաղվել հրապարակային քաղաքականությամբ, հանկարծ գալիս է եւ մխրճվում է այս խառը իրավիճակում։ Ինչու՞։ Եթե պատճառը այն էր, որ մտահոգ էր եկեղեցու ճակատագրով, ապա տրամաբանական կլիներ, որպեսզի իր կուսակցությունը հենց լինել քրիստոնեական ուղղվածության կուսակցություն, գաղափարական հենքի վրա։ Այդքան խելք չունեցան իր բազմաթիվ խորհրդականները, որոնք մեծ վարձատրություններ են ստանում եւ նաեւ տարբեր երկրներից է հրավիրել, էլ Ամստերդամ, էլ ես ինչ գիտեմ ով, դրանց մեջ կան նաեւ էքսպերտներ, իբր հա, մարդիկ լավ էքսպերտներ են գուցե, բայց տեղական սպეციფიკան հաշվի առնել ի վիճակի չեն։ Մարդը երբեք քաղաքականությամբ չի զբաղվել, իր քաղաքական հայտի հիմնավորումը ներկայացնում է որպես եկեղեցու ճակատագրի համար մտահոգություն, եկեղեցու հայ առաքելական սուրբ եկեղեցուն նեցուկ լինելու մտադրություն, սակայն դրանից հետո անվանակոչում է հզոր Հայաստան եւ ապա գաղափարական հզոր Հայաստան, տեսեք ինչ հետարքիր բան է, հարգելի Գայան է, ինչ հետարքիր իրավիճակ է, այսքան Հայաստան, մինչև հիմա անընդհատ ասում էր Տաշիր, հիմա ասում է Հայաստան, այն մյուսը էլի Հայաստան, բոլորը Հայաստան, ինչու, որտև այդ մարդիկ բարդույթավորված են, մինչև հիմա Հայաստանի մասին չեն մտածել, սկի, ասում էին, ուրեմն, չկա Հայաստան առանց Արցախի, չէին ասում, չկա Արցախ առանց Հայաստանի, բայց տեսնում եք, Հայաստանը շարունակում է լինել, լավ վատ, բայց գոյատևում է, Արցախ չկա, և հիմա այս մարդիկ բոլորը կարծես ուզում են իրենց համար ալիբի ստեղծեն, որ իրանք Հայաստանի համար մտահոգ են, մինչև հիմա ինչ էր իրենց խանգարում, գոնե մի գործարան բացել, մի գործարան աշխատացնել, հասկանում եք աբսուրդ է այս ընտրարշավը, աբսուրդի է վերածվում, Ինչով։ Ես երբ որ կուսակցական կառույցների կազմավորման հանձնաժողովի նախագահ որպես շրջում էի Հայաստանով մեկ Կարեն Դեմիրճյանի հանձնարարությամբ եւ կուսակցական կառույցներ էի ստեղծում, ես տեսել եմ այդ ավերած գործարանները, այդ ավերած գործարանները ում օրոք են ավերվել, Հրանտ Բագրատյանի վաուչերային սեփականաշնորհման կնքահայրը ով է, երբ որ Հմայակ Հովհաննիսյանին պսակը տարավ դրեց ընդեղ ազգային ժողովի կենտրոնում, ինչի տարավ, մարդիկ հիշում են, որ պսակը տարավ, բայց չեն հիշում պատճառը որն է, պատճառը այն էր, որ թալանվել էին մարդկանց խնայողական ավանդները, հասկանում եք, մարդկանց խնայողական ավանդները, այդ խնայողական ավանդների չափով, մեկ շնչին ընկնող չափով, Հայաստանը առաջ տեղում էր խորհրդային միությունում, ամենահարուստը մեր այդ խնայողական ավանդների առումով մեր հայերն էին, մեր քաղաքացիներն էին, որովհետև հայերը խնայող են էլի, գաղթ տեսած ժողովուրդ է, հետ գցող են հայերը, այդ հետ գցած բաները թալանել եք, հիմա եկել եք ասում եք, պիտի դառնանք վարչապետ, այն մյուսին էլ չենք զիջելու, չէ, ես եմ վարչապետը, ես եմ այր, եւ Նիկոլ Փաշինյանը որպես շատ խորամանկ եւ ինչ խոսք, խելամիտ, այդ հարցերում թրծված, ինձ պակաս չի թրծված, ներքին քաղաքական պայքարի հարցերում, քաղաքական մրցակցության, դիմակայությունների, ինչու ոչ նաև ինտրիգների,
Իսկ քաղաքականությունը ավաղ առանց ինտրիգներ չի լինում։ Ինտրիգները քաղաքականության, որտեղ մարդիկ են գործում, ուրեմն բաղկացուցիչ մասն են։ Եվ պատկերացրեք, որ ինքը հասկանում էր, որ անհրաժեշտ է սրանց համար file start ստեղծել։ Ներքաշել սրանց ժամանակից շուտ։ Ներքաշել սրանց այդ ուրեմն վարչապետերի քաստինգի մեջ, վարչապետացուների քաստինգի։ Այսինքն այն որ ուրեմն էժանագին ուրեմն գեղեցկության մրցույթներ են լինում, որ կանայք սկսում են ցուցադրել իրենց բարեմասնությունները։ Այս քաղաքական գործիչ կոչեցյալները, վարչապետացուները նմանվեցին այդ ուրեմն էժանաբարո Բայց ինչու եք բոլորին Ես իրանք ներքաշվեցին, չէ, ես ասեմ, ես օբյեկտիվ եմ ասում, մարդիկ իրանք լսել ընտրությունները մարդիկ մասնակցում են ընտրություններին կես տարի առաջ նա որ նախ ընտրությունները ազգային ժողովի ընտրություն է, խորհրդարանի ընտրություն է, ուսանողը, ես որ ուսանող էի Մոսկվայի պետական համալսարանում եւ ասեմ գերազանցիկ, մի հատ բոլորը գերազանց։ Ուրեմն ես միշտ մտածում էի սկզբից զաչոտները հանձնեմ, հետո այսինքն երբ որ դու չես հանձնել զաչոտը, դու չես մտել ազգային ժողով, ստուգարքը չես հանձնել, դու չես մտել ազգային ժողով, ու հայտնի չի, դու կմտնես, կհաղթահարես այդ 5%-անոց շեմը։ Դու արդեն ասում ես վարչապետ, իսկ որն է այսօր ստուգարքը։ Եվ իմաստը որն է ստուգարքը, որը թույլ տա, որ դու համարես, որ դու մասնակցելու ես ընտրություններին։ Այդ ստուգարքի փուլը որն է, ինչու՞մն է։ Ստուգարքի փուլը դա քարոզարշավն է, այն 2 ամիսը, հիմա սրանք բոլորը օրենքը խախտում են, որովհետև մեծ հաշվով ընտրարշավը չի սկսվել։ Իսկ իրանց ներքաշեց դրա այդ մրցակցության մեջ իշխանությունը հենց իր ադմինիստրատիվ լծակներով, մամուլի միջոցներով, այսինքն ժամանակից շուտ գցելով, ինչու դա արեց իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը ինչու դա արեց, սրանց գցեց այս ծուղակը, որպեսզի 2 նպատակ էր հետապնդում, 2։ Նպատակ 1. Սրանց միջև ակլորակրվեր ստեղծել, կրվածներ, նախորյակին կրվածներ, որպեսզի արդեն իրանք հասնեն ընտրարշավի X պահին, երբ որ ընտրարշավը պետք է ընտրարշավը պետք է սկսվի, արդեն կրված, արդեն պարակտված, արդեն մեկը մեկին վիրավորած իրանց այդ որ չմիավորվեն, իրանց այդ կեղծ հարցումներով, որտեղ ամեն մեկը պատվիրում էր ուրեմն ինչ որ հարցումներ, այդ պսևդո հարցումները այդ պսևդո հարցումները, որոնք սոցիոլոգիայի հետ ընդհանրապես կապ չունեն, ընդհանրապես սոցիոլոգիան գիտություն, մեր ընկերոջը հարցրեք Գևորգ Պողոսյանին, սոցիոլոգների ասոցիացիայի իմ կոլեգան, սոցիոլոգների ասոցիացիայի նախագահան Գևորգ Պողոսյանը կբացատրի, թե ինչ բան է սոցիոլոգիան, այս խայտարակություն է ուղղակի, այսինքն դա գիտություն է, հասկանում եք, դա ոչ կոֆեի վրա նայել է, ոչ էլ ինչ որ հարցումներ հեռախոսային, ես ինչ գիտեմ, ուրեմն հարևանի կնիկը էս ասեց, այն մյուս հարևանի կնիկը մի ուրիշ բան ասեց, սա հո էս չի սոցիոլոգիական հետազոտությունը, եւ այդ բաները որ տպում էին, ամեն մեկը պատվիրում էր, սա արդեն իսկ այնքան է թունավորելու միջկուսակցական հարաբերությունները, որ սրանք բուն իրանց նպատակին հասնելու համար չեն կարողանալու միավորվել Այստեղ էլ եմ ասում, պատահական չի, որ այդ խնդիրը դրված է այդ խնդրի շրջանակներում Մայա Հովհաննիսյանին պետք է քաշ տալ քնչական եւ գործ հարուցել։ Հասկանում եք, որտեղ այդ միավորումից իսկապես իշխանությունները ուրեմն սարսափում են։ Եվ ինչպես սարսափում էր Սերժ Սարգսյանը, որ ինձնից մանդատը խլեց 12 թվականին միասնական շտաբ ստեղծելու համար, այնպես էլ սարսափում են այսօրվա իշխանությունները, հասկանալի է, որովհետև իշխանությունը պահելու հարց է, իսկ մի իրավիճակում, երբ չեմ ասում ստեղծել բլոկ, միասնական գործել, հասկանում եք, միասնական շտաբը դա ընդհանուր ցուցակ չէր, միասնական շտաբը միասնական գործողություններ էին,
ընտրությունների օրինականությունը ապահովելու նպատակով, որպեսզի խուսափել վարչական ռեսուրսի չարաշահումներից, ինչը չափազանց կարևոր է, ոչ թե միասնական ցուցակ, անլուծելի խնդիրներ պետք չի դնել, հասկանում եք, խնդիրները, որ դնում ես, պետք է լինեն լուծելի, համագործակցություն, որպեսզի համաձայնեցված քայլեր լինեն, որպեսզի համագործակցություն լինի ապահովելու համար ընտրությունների օրինականությունը վերահսկելու համար համատեղ, ինչու, որովհետև առանձին ոչ մի կուսակցություն չի կարող մրցել իշխանության հետ իր ռեսուրսների առումով, իսկ շատ քչերը կարող են ամեն տեղ ունենալ վստահված անձեր, հասկանում եք, նույնիսկ դա, իսկ բացի վստահված անձեր ունենալուց հազար ու մի այլ խնդիրներ կան, մասնավորապես ուրեմն Վարդան Ղուկասյանը դոգը առաջարկում էր, որպեսզի այդ շտաբի պետերը, նրանք ովքեր լիազորված են ընտրություններով զբաղվելու տարբեր թիմերից, արդեն այսօր համագործակցեն, բայց էլի նորից այդ առաջարկությունն էլ էր այդ ընդհանուր խլրտոցի շրջանակներում, որի մեջ իշխանությունները ներքաշեցին գիտակցաբար, ներքաշեցին քաղաքական ուժերին, որպեսզի այդ խլրտոցի միջոցով նրանք մոռանան հիմնական հարցը, այն հարցը, որ պետք է ձևավորվի ազգային ժողով, որ խորհրդարանական մեծամասնություն պետք է ձևավորվի, եւ նա ով կկարողանա այդ խորհրդարանական մեծամասնությունը ձևավորել ընտրությունների արդյունքներով, ազգային ժողովի ընտրությունների արդյունքներով, նա էլ կնշանակի վարչապետ։ Այսինքն չի կարելի սայլը դնել ձիուց առաջ, դու հələ չես մտել ազգային ժողով, սա խորհրդարանական հանրապետություն է, ոչ թե վարչապետական, ինչպես դա փորձում էր այլասերելով, այլափոխելով իմաստը խորհրդարանական կառավարման ձևի, ուրեմն արմատավորել Սերժ Սարգսյանը, իր պիջակով հայտնի, որը հետո դուր եկավ Նիկոլ Փաշինյանին, չէ, այսինքն սա այն Սերժի բաճկոնը, որը ինքը իր վրով էր կարել, այն չարաբաստիկ սահմանադրության փոփոխության միջոցով, գիտեք, 15 թվականին այդ սահմանադրության փոփոխության հետևանքով մենք կորցրեցինք Արցախը, թող բոլորը իմանան, որ այն ժամանակ, երբ որ ես կոկորդ էի ճղում, երբ որ գնում էի կենտրոնական ընտրական հանձնաժողովի մոտ այնտեղ սառելով կանգնում էինք, երբ որ դեկտեմբերի 1-ին համապետական ցույց հրավիրեցինք, հանրային փրկության ճակատ էինք ստեղծել, այնտեղ ես էի, Անդրեաս Ղուկասյանն էր, Ռաֆի Հովհաննիսյանն էր, Ժիրայր Սեֆիլյանն էր, Գարեգին Չուքազյանն էր, ուրեմն Պետրոս Մակյանն էր, Արմեն Մարտիրոսյանն էր, որը արդեն լքել է երկիրը եւ գտնվում է Կանադայում, ավաղ, ինչպես եւ շատերը, ովքեր չդիմացան այդ սահմանադրության դեմ պայքարից, այդ սահմանադրության նենգափոխման փաստից, փաստի պատճառով նենգափոխման, ինչու, որովհետև սահմանադրությունը բռնաբարվեց, ինչի հետևանքով եւ տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ, մենք կորցրեցինք Արցախը հենց այդ պատճառով, որտեղ Սերժ Սարգսյանը մնաց, նորմալ ձևով ռոտացիա տեղի չունեցավ, փոփոխություն եւ նախագահական ընտրություններ տեղի չունեցան, որպեսզի ժողովուրդը հնարավորություն ունենա այդ ճակատագրական ժամանակաշրջանում ուղիղ համընդհանուր քվեարկության միջոցով երկրի ղեկավար ընտրել, որը կկարողանա այդ քվեն ունենալով պաշտպանել Արցախը։ Նենգափոխվեց սահմանադրությունը, խլվեց ժողովրդի իրավունքը ուղիղ ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորելու իրավունքը։ Ով էր այն ժամանակ պայքարում, մենք։ Նիկոլ Փաշինյանը միջալը չմիացավ, որտեղ նա արդեն այդ Սերժ Սարգսյանի ծրագրերի, ես հիշում եմ, հանդիպել էինք
ուրեմն հատուկ հանդիպմանը մասնակցում էին եւ Պետրոս Մակյանը եւ Ժիրայր Սեֆիլյանը, ես եւ ինքը ասեց ես ինստիտուցիոնալ եմ, ես չեմ մասնակցում ես Փաշինյանը։ Այո, շարժման, այսի սահմանադրության փոփոխման, այն սահմանադրության փոփոխման դեմ մենք ինչ բանը Արմեն Գրիգորյանը մասնակցում էր այսօրվա անվտանգության քարտուղարը, որովհետեւ լինելով արցախցի ինք հասկանում էր, որ սա Արցախի վերջն է։ Հասկանում եք, սա լինելու է Արցախի վերջը։ Եթե մենք չունենանք երկրի ղեկավար, որը ընտրված է ժողովրդի կողմից ունի այդ ծանրակշիռ քշվեն, Արցախ չի կարողանալ։ Պարոն Հովհաննիսյան, Եվ ես այդ գիտակցումով էի գնում այդ ընտրական հանձնաժողովի դռները թակում եւ այլն ժողովրդի հետ միասին ինչ շարժում էր դա ճշմարտության շարժում էր, բայց ժողովուրդը չհասկացավ, որ սա է աստեղ է լուծվում, որտեղ քաղաքական գիտակցության մակարդակը ցածր է եւ կարողացավ իշխանությունը ճնշել, կարողացավ կեղծել, կարողացավ անցկացնել այդ սահմանադրությունը։ Հիմա տեսեք ինչա կատարվում այսօր, ելի նորից մենք տեսնում ենք հետեւյալ 21 թվականին ինչ եղավ։ Հարգելի Գայան, 21 թվականին ինչ եղավ, 21 թվականին նույնն եղավ, էլի նույն վարչապետացուների կաստինգը, էլի նույն չկարողացան համախմբել, էլի նույնը տեղի ունեցավ։ Իսկ ես այն ժամանակ դեռ, դուք ասում եք այն ժամանակ ընչի, դեռ այն ժամանակ 21 թվականին իմ գրասենյակը կալանքի տակ էր, ես չէի կարողացել այդ միջոցները հայթայթել, ահավոր դժվարությամբ կարողացա հանել, ես նույնիսկ մորս ժառանգությունը չեմ կարողացել ստանալ, մայրական տունս կալանքի տակ էր։ Այն ժամանակ երբ մայրս հեռացավ եւ էլի այդ 18-ից հետո մի քանի տարի, այդ թվում 21 թիվ, դրա համար ես այն ժամանակ հիմա որ կարողացել եմ փորձում են էլի ինձ ճնշել այդ նպատակով, նպատակը հետեւյալն է։ Ես մեկը ասեցի, չէ, մի պատճառը, որ չեն ուզում, որ ուժերը համախմբվեն, ներքաշեց false start-ի դրթեց քաղաքական ուժերին իշխանությունը, որպեսզի նրանք մինչև ընտրարշավի սկիզբը միմյանց հետ գժտվեն, կռվեն, ընդհարվեն, միմյանց վիրավորեն, այդ հարցումներով բանով ամեն մեկը իրան առաջ տեղակցում, այն մեկը իրան առաջ տեղակցում, այն մյուսի անունը չի տալի, նա դառնում է նրա թշնամին, հասկանում եք, չէ՞ ինչ է կատարվում։ Նաև մեր ազգային մենտալիտետն էլ իր թերություններով ամբողջությամբ դրսևորվում է։ Յուրաքանչյուր ժողովուրդ ունի մեր ժողովրդի առանձնահատկությունը անհատապաշտությունն է, այսինքն փրկությունը մենակ փրկությունը սեփական գործն է։ Յուրաքանչյուր մարդու փրկությունը իր գործն է։ Յուրաքանչյուր մարդու հաջողությունը։ Եվ երկրորդ պատճառը որն էր, նպատակը որն էր, ասացիք մեկ նպատակը։ Երկրորդ նպատակը, շատ հետաքրքիր է, երկրորդ նպատակը ցույց տալն էր արևմուտքին, թե տեսեք սրանց, մենք հիմա ձեզ ցույց ենք տալի։ Այս քաոսային իրավիճ, տեսեք սրանք ընդհանուր հայտարարի եկողը չեն։ Եթե ուրեմն սրանք հաջողություն ունենան ընտրություններին, ուրեմն երկրում կստեղծվի քաոսային իրավիճակ, եւ դրա համար ոչ մի թրիփ, ոչ մի տարածաշրջանը աշխարհի համար բացելու եւ այս տարածաշրջանի ռեսուրսները դա է նպատակը, ուրեմն միջազգային ուժերի այս տարածաշրջանի ռեսուրսները աշխարհի համար բացելն է նպատակը, որտեղ այսօր աշխարհում ռեսուրսների համար պայքար է գնում, բայց Ռուսաստանին ինչ են ուզում քանդել, ոչ թե որ ատում են ժողովրդին, չէ, պարզապես այդ ռեսուրսները համարում են, որ պետք է ավելի արդար բաշխվի եւ իրանք կարողանան իրար մեջ անել։ Այս է պատճառը եւ դրա համար Արցախի հարցը լուծեցին Ադրբեջանի օգտին, որովհետև հասկացան, որ Ադրբեջանը հրաժարվում է տարածաշրջանը բացելու ուղղությամբ քայլեր անել։ Հրաժարվում է, որովհետև պնդում է, որ պետք է ինքը անպայման հասնի իր նպատակին նոր հետո դա կանի, իսկ Հայաստանը չհասկացավ, որ եթե աշխարհին ընդառաջ չգնաց եւ քայլեր չարեց, որպեսզի տարածաշրջանը բացվի, իսկ այդ քայլերը հետեւյալն էին, կամ չպետք է կանգնեցնեին 94 թվականին, այլ հասնեին լիարժեք արդյունքի, կամ եթե չհասան, ցուցաբերեին պատրաստակամություն գնալու զիջումների։ Եթե դու կամ այդ երկու ճանապարհ կա, կամ դու պետք է լիարժեք լիակատար հաղթանակ
հաղթանակի հասնես կամ գնաս զիջումների, որպեսզի մասնակիորեն կարողանաս ամրագրել քո հաջողությունը պատերազմում։ Բայց մենք չենք հաղթել իրական, որտեղ հաղթանակը այն իրավիճակն է երկրի համար, երբ որ դա այդ հաղթանակը ճանաչվում է։ Եվ այդպես էլ կոչվում էր այդ փաստաթուղթը կրակի դադարեցման մասին էր փաստաթուղթը, անգամ խաղաղության փաստաթուղթ չէր, այսինքն այսօր կրակի դադարեցման մեծ ճամարտակողները, որոնք այն ժամանակ 94 թվականի մասին իշխանություն էին այն ժամանակ, այդ մեծ ճամարտակողները այսօր պետք է ապաշխարեն, մեղագան ազգի առաջ, որ իրանք թողեցին պատերազմը անավարտ, իսկ անավարտ մնացած պատերազմը աղախ, այդ ղեկավարները դա չհասկացան։ Իսկ երկրորդ պատճառը միտքը ավարտեմ, ուրեմն երկրորդ հանգամանք այն է, որ Նիկոլ Փաշինյանը ձգտում էր աշխարհին ցույց տալ, որ տեսեք ինչ կլինի, եթե ես չլինեմ։ Եթե Նիկոլ Փաշինյանին չհաջողվեր դա անել, համոզված եղեք այն աննախադեպ իրավիճակը չէր ստեղծվի, երբ Միացյալ Նահանգների իր նշանակությամբ երկրորդ մարդը, երկրորդ ղեկավարը, փոխնախագահ նման քայլ, նման մոտեցում կցուցաբերի, աջակցության մասին է խոսքը, կհրաժարվի հանդիպել ընդդիմության հետ։ Ներողություն նորից կհրաժարվի հանդիպել ընդդիմության Նա հրաժարվեց հանդիպել ընդդիմության այդպիսի դեպք չի եղել, որ որևէ նախագահ կամ փոխնախագահ Միացյալ Նահանգների այցելի իրենց կողմից ժողովրդավարական համարվող ճանաչված երկիր եւ չհանդիպի ընդդիմությանը եւ որևէ երկրի ղեկավարություն միշտ ձգտել է, որպեսզի այդ հանդիպումը կազմակերպի ընդդիմության հետ, որ ցույց տա ինքը ժողովրդավարական երկիր է։ Ուրեմն, եթե նույնիսկ անտեսեր այդ հանդիպման անհրաժեշտությունը Վենսը, պետք է ձգտեին Նիկոլ Փաշինյանը եւ իշխանությունը ձգտեին, որպեսզի այդ հանդիպումը տեղի ունենա, լա գալը չկի ոնց որ ասում են, որ տեղի ունենար, որը ցույց կտար մեր երկրի դեմոկրատական իմիջը, որ կա հանդիմություն եւ նա գալիս է հանդիպման, բայց Նիկոլ Փաշինյանը համոզել է, կարողացել է համոզել այդ քասինքը կազմակերպելու միջոցով, այդ աղմուկի, այդ ինքը հենց հրահրել է դա ինչ որ միտեղ տակից, հասկանալով ինքը խաղացող է, ինչ ասեմ, ճանաչում եմ, գիտեմ։ Ուրեմն նա կարողացել է դա անել եւ եթե դա չաներ Վենսը իրան ստիպելու էր ես ընդդիմության հետ ուզում եմ հանդիպել բայց քանի որ նա հաջողվել է ապացուցել որ այս ընդդիմությունը տերորիստներ են որ այս ընդդիմությունը Կրեմլի խառնակիչներ են Կրեմլի թելադրանքով գործողներ են Կրեմլից է գործողվել այդ բանը Սամվել Կարապետյանը, ես ինչ գիտեմ այդ Կրեմլից ուրեմն վեհապարը ղեկավարվում Կրեմլից, հասկանում եք նրան հաջողվել է, իսկ ինչու է հաջողվել, օրինակ ինչ կարիք կար, որ այդ բանը երզած սրբազանը, եզրած սրբազանը եկել էր Մոսկվայից ցույցի մասնակցելու, ցույց էր մասնակցում, առաջի շարքում այս Սամվել Կարապետյանի կողքից հիշում եք, չէ՞ այդ նկարը։ Բա լավ, դուք խելք ունեք, այդ ով է այդ ընդդիմությանը խորհուրդ տալի։ Ես ապշել եմ, էլի, հասկանում եք, ես զարմացել եմ ուղղակի։ Այսինքն երկրորդը այն էր, որ Նիկոլ Փաշինյանին ձեր կարծիքով, ձեր գնահատմամբ հաջողվեց հեղինակազրկել միանշանակ Վենսի քայլը ապացույց մասնակիցներին կտրուկ այս ընդդիմությունը սպասում էր Վենսը։ Մեկ հարց պարզապես, որպեսզի եւ գովազդի դուրս կգանք։ Ինչու պետք է Վենսը հանդիպեր այս այցի շրջանակներում, որը միշտ հանդիպում են նախագահան, փոխնախագահան, երբ որ այցելում են ժողովրդավարական երկրներ, այդ երկրի իմիջը ապահովելու համար թեկուզ իրանց որպես ժողովրդավարության ջահակիրների Միացյալ Նահանգների իմիջը ապահովելու համար հանդիպում են ընդդիմության հետ, սա հասկանում եք, սա
Նույնիսկ երբ որ խորհրդային միության օրոք գալիս էին Ռեյգանը բանը, ուրեմն հանդիպում էին դիսիդենտների հետ եւ նրանց այդ հնարավորությունը ընձեռվում էր Խելսինկյան համաձայնություններից հետո 75 թվականի Խելսինկյան համաձայնություններից հետո Բրեժնևն էր նրանց այդ հնարավորությունը ընձեռում, նրանք հանդիպում էին Սախարովին, միշտ դա եղել է, դա միշտ եղել է եւ այն որ դա տեղի չունեցավ, ուրեմն ինչ դա հենց դրա պատճառը այն էր, որ մինչև այդ Փաշինյանը կարողացել էր ստեղծել այն պատկերացումը, որ եթե այս մարդիկ, եթե ես հաջողություն չունենամ, երբեք ոչ մի տեղ Միացյալ Նահանգների նախագահ կամ փոխնախագահ այդքան միանշանակորեն չի ասում, որ ես ուզում եմ, որ սա հաղթի։ Ես այդպիսի բան չի եղել։ Մոլդովայում էլ նույնիսկ չեն ասել այդպես։ Բայց այստեղ ինչու, որովհետև ինքը հատուկ այդ Թրամփի ուղղությունը, որ այդ Թրամփի ճանապարհը դա անվիճելի հաջողություն է։ Այդ որովհետև մեծ հաշվով, եթե ուրեմն տարածաշրջանը բացվում է մեր միջոցով, մենք ստանում ենք քաղաքական առավելություն։ Պարոն Հովհաննիսյան, այժմ գովազդ հայտարարենք եթերում կշարունակենք այդ տեղից, որտեղ կանգնեցինք։ Թրամփի ուղու հետ կապված ձեր կարծիքը։ Գովազդը եթերում մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Կինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։
Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հմայակ Հովհաննիսյանի հետ, Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, կանգնեցինք այն հատվածում ձեր խոսքի, որտեղ դուք ձեր կարծիքն եք հայտնում թրիփի հետ կապված համեցեք շարունակեք։ Թրիփը դա մի նախագիծ է, որը միտված է մի կողմից ապահովելու տարածաշրջանի, ամբողջ տարածաշրջանի լիարժեք ներգրավումը միջազգային հարաբերությունների, միջազգային տնտեսական համագործակցության մեջ, մյուս կողմից մի նախագիծ է, որը երաշխավորելու է խաղաղություն։ Այնտեղ, որտեղ ամերիկյան ներդրումներն են, այնտեղ Միացյալ Նահանգները բոլոր քայլերը անում են, որպեսզի ապահովեն խաղաղություն։ Իսկ այն ծրագիրը, որի մասին մենք խոսում ենք, դա նոր ծրագիր չի։ Միացյալ Նահանգները շատ վաղուց են ձգտում, ես դրա մասին առիթներ եմ ունեցել արտահայտվելու 90-ական թվականներից դեռ, ուրեմն այն ժամանակ արդեն իսկ այդ նախագիծը կար, այն կոչվում էր տրասեկա, այն կոչվում էր տարբեր ինոգեյտ, տարբեր անվանումներ ուներ, ուրեմն բայց իմաստը հետևյալն էր, տարածաշրջանը բացել աշխարհի համար։ Եվ կա տեսակետ, եւ այդ տեսակետը լուրջ տեսակետ է, որ Ղարաբաղյան շարժումը հենց նախաձեռնվեց, որպեսզի հնարավորություն լինի խառը ժամանակներում Ռուսաստանի համար փակելու տարածաշրջանը, փակելու։ Այսինքն Ռուսաստանը խառը իրավիճակում էր հայտնվել, համակարգային սիստեմային փոփոխությունների հորձանուտում էր հայտնվել, եւ այդ պայմաններում իր համար շատ վտանգավոր էր, ինքը համարում էր, որ մրցունակ չի Խորհրդային Միությունը այդ պայքարի մեջ մտնել, եթե այստեղ մտնեն համաշխարհային մոնոպոլիաները, եթե մտնեն համաշխարհային կոնցեռները եւ այստեղ սկսվի այդ համագործակցություն, բնականաբար Խորհրդային Միությունը կկորցնի։ Դրա համար փակելու խնդիր ուներ եւ Ղարաբաղյան շարժումը, որ սկսվեց 88 թվականին սկսվեց, չնայած ուրեմն լուսահոգի Կարեն Դեմիրճյանի նախազգուշացումների, որ մի գնացեք այդ ճանապարհով, ձեզ սպասում են բազում դավադրություններ։ Որ ճանապարհով։ Հիշում եք, այդ ճանապարհով, այդ Ղարաբաղյան շարժում, Ղարաբաղ տվեք եւ այլն, Ղարաբաղ, ի վերջո նրա այդ մռայլ կանխատեսումը, չէ, այն որ Բուրատինոին ասում են, քեզ շատ վտանգ կսպասի, մի գնա այդ ճանապարհով, բայց գնում է Բուրատինոն, ազատասեր, ուրեմն էակ է, գնում է այդ ճանապարհով։ Հիմա նա որ զգուշացեց, մենք նա ճիշտ չէ, այսօր ոչ ոք ռիսկ չի անում, բացի ինձնից, ոչ ոք ռիսկ չի անում դրա մասին խոսել, որ այդ շարժումը Աստվածաշնչում ինչ ասված, ավետարանում, իրենց գործողությունների պտուղներով կճանաչեք իրենց քայլերի պտուղներով կճանաչեք իրենց, հասկանում եք, այսինքն պտուղները որոնք են, մենք կորցրեցինք Արցախը, այսինքն մենք ներկայացված էինք, մենք ունեինք երկու պետական միավոր, Հայաստանի ուրեմն սոցիալիստական հանրապետություն, Խորհրդային Միության կազմում եւ Արցախի ինքնավար մարզ, որտեղ ղեկավարությունը հայեր էին։ Հիմա կարելի է ինչ ասել Գևորգովի մասին, դե այդտեղ մենք ուրիշ թեմայի մեջ ենք մտնում։ Նախիջևանի թեման էլ կարող եմ այստեղ բերել եւ ասել մենք ունեինք նաեւ, չէ՞, հետո նոր պայմաններում, երբ որ միջազգային վերահսկողություն կա։ Սա այլ թեմա է, պարոն Հովհաննիսյան։ Այլ թեմա չի, սա ես ինչու եմ ասում, ես գալիս եմ այն բանին, որ տարածաշրջանը փակ պահելու նպատակով խորհրդային պակը պետք է նման կերպ իրավիճակ ստեղծել թշնամության եւ այդ թշնամության շնորհիվ
տարածաշրջանը մնում էր 30 տարի փակ։ Ուրիշ տարբերակ իսկ փակ պահելու այս ժամանակաշրջանում էլ ես ասեմ, որ տեսակետը հետևյալն էր, որ պետք չի բացել։ Հիմա էլ մարդիկ, ովքեր հանդես են գալիս այդ Տրամպի ծրագրի, պետք է թողնել, պետք չի զարգացնել այդ Տրամպի ծրագրի դեմ։ Այո, Դուրս եկողների մասին եք խոսում։ այո, նրանք էլ առաջնորդվում են այդ նպատակով, Մոսկվայի նպատակով, տարածաշրջանը փակ պահել, քանի դեռ Ռուսաստանը ի վիճակի չի, ես էլ ինչ ասեցի, ես ելույթ ունեցա դեկտեմբերին, ասեցի դիմելով ռուսերենով ելույթ ունեցա, ռուսերենով դիմելով մեր ռուս ընկերներին, բարեկամներին, ես ամենայն հարգանքով ես այնտեղ ուրեմն կրթություն եմ ստացել, գիտական թեզեր եմ պաշտպանել, ես բնականաբար բարի վերաբերմունք ունեմ Ռուսաստանի նկատմամբ, իմ ռուս ընկերների նկատմամբ, նրանք չեն մոռանում եւ շփումներ կան եւ ես այդ շփումները արժևորում եմ։ Ես դիմեցի նրանց իմ հրապարակային ելույթում, Facebook-ում տեղադրել եմ եւ այլն։ Ուրեմն ասելով, որ պետք չի հակադրվել Թրամփի ճանապարհին։ Թրամփի ճանապարհը իրողություն է։ Տրիպը դա իրողություն է, դա աշխատելու է։ Դա աշխատելու է եւ հակադրվելով ոչինչ չեք ստանա։ Դա արդեն պատմական փաստ է, որ այդ ճանապարհը լինելու է։ Դուք մտածեք ուրիշ բանի մասին, որպեսզի բացեք Պուտինի ճանապարհ, ով է ձեր ձեռը բռնել։ Ով է ձեր ձեռը բռնել, բացեք Պուտինի ճանապարհ Աբխազիայով, Վրաստանով, Հայաստան, Իրան, Հնդկաստան։ Բացեք այդ ճանապարհը, ներդրումներ արեք։ Ձեր ձեռը ով է բռնել։ Դե Վրաստանի, դա էլ այլ թեմա է։ Վրաստան, Ռուսաստան, Աբխազիա, Ռուսիա։ Բա ինչա պատահել, եթե Արցախի հարցը լուծեցին այդ եղանակով, այդ ինչա աբխազները արցախցիներից լավն են, նրանց արյունը կապույտ է։ Ինչի մասին է խոսքը, եթե կան վրացիները ադրբեջանցիներից վատն են, որ եթե Ադրբեջանը կարողացավ այդ եղանակով իր ներսում գտնվող ինքնավարության հարցը լուծել, Վրաստանը այդ իրավունքից պետք է զուրկ մնա։ Փորձում ենք ամփոփել երկակի չափանիշներ չպետք է լինեն միջազգային քաղաքականությունում։ Մենք պետք է դրանից ձերբազատվենք այդ երկակի չափանիշներից։ Միասնական մոտեցում պետք է լինի։ Պարոն Հովհաննիսյան, ամփոփում ենք այսօրվա մեր զրույցը, սկսենք վերջից Թրամփի ուղին, ասում եք ճիշտ ծրագիր է, լավ ծրագիր է եւ այդտեղից պետք է Հայաստանը մտածի թե ինչպես անի, որ լրացուցիչ օգուտներ ստանա։ Իհարկե։ Կամ վնաս չվնասվի նվազագույնը։ Իհարկե, ես ասեմ, այլընտրանք չուներ, ստեղծված իրավիճակում Բայց այդպես հարցը դրվում է, որ Հայաստանը ինչ որ անելիք ունի դեռևս այդ Թրամփի ուղու հետ կապված, որպեսզի, ինչպես ասում, սա իմ խոսքերը չեն, սա վերլուծաբաններն են ասում, որպեսզի չվնասվի, որպեսզի օգուտ ստանա Հայաստանը, թե ամեն ինչ լուծված է, ձեզ համար ամեն ինչ պարզ է, Հայաստանը օգուտ ստանում է եւ Հայաստան, գիտեք ինչ, այն մինիմալ օգուտը, որ մենք մինիմալ ոչ թե իր ծավալով կամ նշանակությամբ, այլ որ նաղդա, էլի, նաղդա։ Դա մենք ունենք։ Այնա, որ այսօր ուրեմն կրակոցներ չկան, ներխուժումներ չկան, ուրեմն այդ ես ասեմ, որ սա շատ կարևոր է մարդկանց համար, որովհետև դուք տեսեք աշխարհում ինչա կատարվում։ Եթե ռմբակոծվում է Ռոստովը, հասկանում եք, այսինքն Ռոստովն է ռմբակոծվում, Կրասնոդարը, եւ այլ թեժ պատերազմական շրջան է, բայց մենակ այնտեղ է պատերազմ, սպասվում է պատերազմ Իրանում։ Պարոն Հովհաննիսյան, ասում են այսօր չեն կրակում, ովքեր որ հորետեսորեն են, վերաբերվում։ Ասում են, այո, վտանգներ է պարունակում բարձ ճանապարհը։ Այսինքն ամերիկացիները բերեցին այստեղ միլիարդների ծախսեր արեցին ու այդտեղ սկսելու են կրակել, հա, դուք այդպես եք մտածում։ Ով այդպես մտածում, եկեք մի հատ ցույց տվեք այդ մարդուն։ Դեռ այս 3 ամսվա ընթացքում շատ կլինեն այս թեմայով կարծիքներ, ովքեր են այդպես մտածում, ինչու են մտածում, հակառակն են մտածում, ինչու։ Մենք տեսանք հետևյալը, որ Թրամփի խավորությամբ, պատկերավոր ասած,
հնարավոր եղավ, որ Ալիևը վեր կենա եւ ձեռք մեկնի Փաշինյանին։ Որովհետև նա ստանում է այն, ինչ ուզում էր։ Առաջինը ինքը վեր կացավ։ Նա ստանում է այն, ինչ ուզում էր, պարոն Հովհաննիսյան։ Նա ստանում է այն, ինչ ուզում է, ոչ թե այն պատճառով, Պատճառը չենք քննարկում։ Ստանում է այն, ինչ ուզում է, դրա համար ձեռք է մեկնում։ Նա ստանում է այն, ինչ ուզում է, ուրեմն որովհետև նա շահել է պատերազմը, որովհետև նա 26 տարի նախապատրաստվել է եւ ուրեմն կարողացել է հասնել առավելության։ Ունեք դուք ծրագիր, որ առաջիկա 26 տարիների ընթացքում եթե մենք գնանք նույն ճանապարհով, մենք չենք ունենա, այսինքն պատերազմական, ռազմատենչ, պահանջատիրական ճանապարհով մենք չենք ունենա կորուստներ, ել ավելի մեծ եւ Հայաստանը կպահպանվի, թե այսօր պետք է խելամիտ լինել եւ փորձել, գիտեք, ժամանակին դուք գիտեք, չէ՞ պատմությունից, Թումանյանը սպիտակ դրոշով որ գնաց բանակցելու, սպիտակ դրոշով գնաց։ Ինչի որովհետև ուժերի հարաբերակցություն էր դա։ Այսօր այն մարդիկ, ովքեր բերեցին Հայաստանը, հասցրեցին այս վիճակի, որ ես ասեցի, չէ, ես կուսակցական կառույցներ կազմակերպելու ժամանակ շրջել եմ Հայաստանով, տեսել եմ այդ ավերակները, այդ սկելետները գործարանների։ Եվ բերեցին մի հատ գործարան չեն բացել։ Այսօր պայքարի մեջ են մտել, ասում են մենք որ ընտրվենք, գործարաններ ենք սարքելու։ Ձեր ով էր բռնել մինչև հիմա։ Պարոն Հովհաննիսյան, մենք հաղթանակած երկիր ենք, հենց որ այդ հաղթանակը իբր թե արձանագրվեց ինչ որ ձևով, հա, դուք, այսինքն մենք վերահսկում ենք, չէ, դուք պետք է գործարաններ կառուցեիք, դուք պետք է զարգացնեիք երկիրը, չէ, որպեսզի Ադրբեջանը առավելության չհասներ, այն մարդիկ, ես կոնկրետ ասեմ, Օհանյան Սեյրան, դու կանգնած ասում ես, լավ է, որ Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանին, որտեվ Ադրբեջանը կարող է մեկ ուրիշից գնի, չնայած հայտնի էր, որ արգելափակում կար Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանին զենք գնելու հարցում, եւ մյուսները սկսեցին զենք վաճառել, տեսնելով, որ Ռուսաստանն է վաճառում, այսինքն Ռուսաստանը օրինակ ծառայեց Ադրբեջանին զենքեր մատակարարելու, որտեղ այն ժամանակ Հայաստանը այն վիճակում էր, որ կարող էր դրան հակադրվել։ Չհակադրվեցինք, միակ մարդը, որ հակադրվում էր դրան, այն ժամանակ մեկը ես էի, մյուսն էլ Իգոր Մուրադյանն էր, որ ցավոք չկա այսօր։ Բայց մեծ հաշվով զենքերը, որ վաճառվում են, հայտնի է, եթե զենքը կա, ուրեմն նա պետք է կրակի։ Բայց այդ զենքերը թանգարանների համար չէին ձեռք բերում Ադրբեջանը, իսկ Սեյրան Օհանյանը շատ լավ է, ռուսներն են վաճառում, նրանք էլ երաշխավոր են, որ մեր դեմ չօգտագործվի, այս պայմաններում, երբ որ մենք տեսանք, որ Ադրբեջանը Ղարաբաղը ստանալուց հետո ընդհանրապես ոնց որ Պլատոչկինն է ասում Նիկոլայ, իր ոտքերը սրբում է Ռուսաստանին, մենք պարզ էր, որ Ռուսաստանը չի կարող դառնալ խաղաղության երաշխավոր մեր ու Ադրբեջանի միջև, որտեղ Իլխամ Ալիևը հաշվի չի նստում նրանց հետ, ընդհանրապես։ Այսօր էլ իրանք գիտեն, զինվում է ոչ թե Հայաստանի դեմ, զինվում է Ռուսաստանի դեմ։ Ռուսաստանի դեմ է զինվում, Հայաստանի դեմ չի զինվում։ Նա համարում է, որ Հայաստանում իր հարցերը լուծել է։ Հասկանում եք, նա նաև համարում է, որ հայերը աշխատում էին Ադրբեջանի համար, հայերն են կառուցել այդ Ադրբեջանը, ուրեմն Բաքուն, ճարտարապետներ, կարծում եք իրանք այսօր կարոտ չունեն հայ բժիշկներից եւ այլն մասնագետներից, իրանք չէին ուզի, որ դրանք լինեին, իրանք սպասարկեին, իհարկե կուզեին։ Ձեր ենթադրությունները։ Իմ ենթադրությունը չի, ես այնքան շփումներ ունեմ, չէ, ինչի մասին եք խոսում։ Գայնե ջան, ես ուրեմն շատ ուրեմն լավ գիտեմ, տիրապետում եմ իրավիճակին։ Ես շատ լավ գիտեմ, որ նրանք իհարկե ցավագին էին տանում 26 տարի, որ մենք իրանց խայտարակում էինք, էլի, այսինքն ասում էինք, որ իրանք էս են։ Լավ, այդ հարցը հիմա չի ուզենա քննարկել, ինձ ավարտել է պետք, պարոն Հովհաննիսյան, եթե կարելի է։ Մենք շատ կարևոր պահ եղավ, երևի մի հարց ավելացնեմ, այդ որ ասում եք Ալիևը վեր կացավ ձեռքը մեկնեց, իմ
հարցին թե նա մեկնեց որովհետև նա ստացավ ինչ ուզում էի հակառակնել հարցնեի Փաշինյանը եւս այո ժպիտով ձեռք մեկնեց ճիշտ է Փաշինյանը եւս ստացավ Հայաստանի համար այն ինչ ցանկանում էր Ալիևը ստացավ ինչ ցանկանում էր դուք ասիք որովհետև եւ շարունակեցիք հիմա Հայաստանը եւս այս պահի դրությամբ ստացավ այն ինչ ցանկանում էր Հայաստանը թե Նիկոլ Փաշինյանը Դրամասի Նիկոլ Փաշինյանը ստացավ այն ինչ Հայաստանին պետք էր այս պահին իմ ձևակերպումս այդպիսինն էր Ուրեմն Նիկոլ Փաշինյանը չէր կարող ստանալ այն, ինչ Հայաստանին պետք է, որովհետև Նիկոլ Փաշինյանը ներկայացնում էր պատերազմում պարտված երկիր։ Եվ երբ որ Նիկոլ Փաշինյանին ասում են կապիտուլյանտ, իսկապես դա կապիտուլյացիա էր, այսինքն համաձայնվել այն դադարեցնել պատերազմը 44 օրյա ընթացքում այդ փսիկորուսներ ունենա, պաստորեն դա բլիցկրիգ էր, աննախադեպ բլիցկրիգ, որ ոչ ոք չէր սպասում նման բան, հիշում եք Տրամպը ասում էր հայերը այն փսիկարվողներ են Փաշինյան Հայաստան իհարկե չէր կարող ստանալ, այսինքն դուք ասում եք մի բան, որ հասկանալի է, որ նա չէր կարող ստանալ այն ինչ որ պետք էր Հայաստանին, որտեղ Հայաստանը պարտվել էր պատերազմում, վերջ նա ով պարտվում է պատերազմ, վայ նրան, ով պարտվում է պատերազմ։ Այս մեր գեներալներին, որ այսօր հարցազրույցներ են տալի, մտել են քաղաքականություն, ես ասեմ, դուք իրավունք չու, խոսելու իրավունք չունեք։ Ես ընդհանրապես զզվում եմ այն գեներալից, որը հարցազրույց է տալի, որը ինչ որ ելույթներ ա ունի։ Գեներալը պետք է իր գործը զբաղվի, պետք է պատերազմ շահի, ոչ թե մտնի քաղաքականությանը, այդ Սերյան ու Հանյանի նման դառնա քաղաքական գործիչ։ Խայտարակություն է դա։ Երբ որ գեներալը դառնում է դեպուտատ, զբաղվում է քաղաքականությամբ, հարցազրույցներ է տալի, մեկնաբանություններ է տալի, եղբայր։ Խայտարակություն է դա, պատերազմում պարտված դուք ուզում եք որ ինչի հասնենք, այսինքն ում միջոցով հասնենք, արտաքին դիվանագիտությունը լրիվ ձախողված, մենակ մնացինք, մենակ առանց դաշնակից, այդ նույն այդ խայտարակ ուղղակի իրավիճակում, այս մեր մոսկովյան հայերը, որ պարտավոր էին բացատրել Ռուսաստանին, միշտ նրանք ասում էին մեզ դեռ խորհրդային ժամանակ, ուրեմն ռուս ընկերները բարձր, այսպես ասած, կարգավիճակ ունեցող ասում էին, это ваши глаза и уши, հայերի մասին, ովքեր ընդեղ ապրում էին։ Այսինքն խորհրդային միության ժամանակ Կարեն Սերոպիչի երբ առաջի քարտուղար էր, ես այդ ժամանակ ասպիրանտ եի եւ այլն, ես Մոսկվայի համալսարանում ես ասեմ, որ այնտեղ այսպես էր սպասարկել Հայաստանի շահերը, հասկանում եք, Հայաստանը անկախ չէր, բայց սպասարկել բոլոր հարցերում, այսինքն եւ այս մարդիկ չկարողացան հասկացնել, որ դուք ձեր տունն եք քանդում, եթե նայեք իմ ստատուսները, որ ես գրել եմ 44 օրյա պատերազմի ժամանակ, իմ էջում կա արխիվում, ես ուրեմն ասել եմ, որ սա վերջն է հայ-ռուսական հարաբերությունների, ես զգուշացրել եմ, բայց իրանք գտնվում էին այնտեղ, իրանք անմիջապես կարող էին ներազդել, իրանք բոլոր ռեսուրսներով Մոսկվայի հայությունը, որպեսզի ցույց տան վարչակազմին, նրանք ասում են, չէ, նրանք իրանք շահ սեփական մտքի ուժով պետք է հասկանան, այ մարդ նրանք այդ միտքը չունեն, մեր տարածաշրջանից այնքան հասկացան, որ բերեցին այս վիճակին, հասցրեցին, երբ որ իրանք շուտով չամադան վокзал։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, այսօրվա զրույցի համար։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Հմայակ Հովհաննիսյանն էր մեր զրուցակիցը, Հայաստանի քաղաքագետների միության նախագահը, քաղաքական գիտությունների դոկտոր։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարին ձեզ։